Ով ես դու առանց քո պատմության, առանց քո հիշողությունների։ Երբևէ մտածել ես այդ մասին։ Կյանքի ցավերը, կյանքի ուրախությունները, լավ ու վատ օրերը։ Եվ ինչ կլիներ, եթե չլինեին այդ հիշողությունները։ Դա լավ կլիներ, թե վատ։ Սրանք շատ խորը հարցեր են, և յոգան մեզ ասում է, ապրիր ներկայում, պարզապես սովորիր ապրել ներկայում, և դու կլինես երջանիկ, միշտ, որովհետև դու կլնես պահի մեջ, որովհետև դու կզգաս կյանք, որովհետև դու իսկապես կապրես, և դա հոյակապ է։ Բա ինչ անենք անցյալը, անցյալի հիշողությունները, մեր տրավմաները, համոզմունքները, արդյոք դա պետքական է։ Պատասխանը հետևյալն է. միանշանակ դա պետք է, և միանշանակ դա պատահական չի մեր կյանքում, և երբեք մեր կյանքում ոչ մի պատահականություն չի լինում, բայց դա մեր փորձն է, դա պետք է ընկալել որպես փորձ և ոչ ավելին, դա պետք է ընկալել որպես դաս, և մենք տարբերվում ենք բույսերից, որովհետև մենք ունենք հիշողություն, մենք ունենք փորձ, բայց մոռանալ, որ մենք այդ փորձը պետք է օգտագործենք, զուտ մեր կյանքում առաջ գնալու համար, այլ ոչ թե բողոքելու, կառչելու, ոչ գիտակից լինելու, ապա այդ փորձը կարող է դառնալ մեզ համար խնդիր։ Այդ փորձը կարող է մեզ թույլ չտալ, որպեսզի մենք իսկապես երջանիկ լինենք։ Եվ միայն փորձը օգտագործելով ու լինելով ներկայում, դու կապրես կառուցողական։ Միայն այդ դեպքում։ Շնորհակալություն, առողջություն, խաղաղություն և օրհնանքներ բոլորիս։